հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Շատ զգացողություններ են մասնակցում սնունդընդունման պրոցեսին։ Համարյա թե մարդու զգայարանների մեծ մաս ռեստորաններում ոչ միայն ուտելու մասին է, նաև հնարավոր երաժշտություն լսելու, չէ՞։ Ինքը մի քիչ է, քիչ է մնացել աշխարհում դրանից, շատ քիչ է մնացել ու այդ մի քիչն էլ քո ապսայի մեջ է։ Հիմա ասես մարդիկ արագ-արագ վերցնում գնում են, դու էլ վերցնում ես փողոցում կրծելով գնում ես, այնվոր ոտքի վրա արագ մի բան ես ներս գցում, օրգանիզմդ էլ չի հարցնում հասկանալ, որ ինչ-որ հատուկ բան է կատարվում իրա հետ։ Մենք շատ բաներ ենք ընթացքում ձեռի հետ անում, այդ թվում նաև ուտելը, չէ՞, բայց ուտելու պրոցեսը աշխարհի ամենալավ մեդիտացիաներից մեկն է, երբ որ հոգեպես հանգստանում ես, որ մարդիկ լսեն, ովքեր ասեմ, բայց ես զբաղված եմ, բայց գործը, բայց երեխեքը, բան, ուտելու սրբությունը կարելի է պահել, ասենք ասել, ես 10 րոպե հաց եմ ուտում, ինձ ոչ մեկը բան չասի։ Եթե ուտում ես այն միջավայրում, որտեղ քեզ վատ ես զգում, վատ էմոցիաներ ունես, ուտելիքի հետ միաժամանակ ուտում ես այդ էմոցիաներդ։ Չարտահայտված էմոցիաների մասին են խոսում, հիմնականում բարերով չարտահայտված, այլ ասում կուլտված, ոնց որ դու քո մտքերը չկարողանաս արտահայտես, կուլտաս ու բնականաբար դրանք ներսից թունավորում են։ Ամերիկյան սննդաբանության մեջ իրան այդ ասացվածքը ասում են eat your rainbow, այսինքն քո ծիածանագույն ուտելիք, այսինքն բոլոր գույների ուտելիք։ Դուք դիտում եք Միֆ թե իրականություն հաղորդումը, բարև ձեզ, այսօր խոսելու ենք այն մասին, թե ինչ գործոններ են ազդում սնունդընդունման որակի վրա եւ այդ հարցում մեզ կօգնի առողջ ապրելակերպի մասնագետ սննդաբան Արևիկ Պետրոսյանը։ Ողջույն Արևիկ։ Բարև Կարինե ջան, շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու համար։ Ճիշտ է, որ կան գործոններ, որոնք ազդում են մեր սնունդընդունման որակի վրա։ Այո, շատ կան նման գործոններ։ Ընդհանրապես նախորդ զրույցում, եթե հիշում ես, խոսացինք նրա մասին, որ սնունդընդունումը խիստ կապված է տպավորությունների հետ։ Չէ, ինքը էմոցիոնալ process է։ Զգայական, տարբեր զգայարաններ են մասնակցում, տեսողություն, հոտառություն, տակտիլ, հա, ձեռք տալու ուտելիքին, պատրաստելու ընթացքում էլ ավելի շատ զգայարաններ են թվում, նաև ինտուիցիան, չէ, ինչի հետ, ուտելուց եւս ինտուիցիան, թե որ մթերքը քեզ արժե օգտագործել, ինչքան չափի օգտագործես, ինչքան ուտես, հագեցվածության զգացողություններ, շատ զգացողություններ են մասնակցում սնունդընդունման process-ին։ Համարյա թե մարդու զգայարանների մեծ մասը, բոլորը համարյա թե։ Ես կուզեմ այսօր անդրադառնանք դրանցից 3-ին, որոնք են այդ 3 գործոնները, օրինակ միջավայր, գույներ եւ մարդիկ։ Առաջինը միջավայրը։ Շատ հաճախ մենք ոտքի վրա ենք ինչ որ բան, չասեմ ճաշում, հա, մի կտոր ուտում եւ անցնում առաջ։ Եվ լինում է, որ հատուկ տրամադրվում ենք ավելի արարողակարքային է, ավելի լավ ընտրված միջավայրում, կարող ենք ասել, որ սրանք երկու տարբեր տեսակի սննդընդունման որակական հատկանիշներ ունեն։ Այո, իհարկե, ռեստորանային մշակույթն էլ հենց դրա շուրջն է, չէ՞, ձևավորվել։ Օրինակ ռեստորաններում ոչ միայն ուտելու մասին է, նաև հնարավոր երաժշտություն լսելու, չէ՞, ինչ որ կերպ հագնվելու, ինչ որ տեսք ունենալու, այդտեղ ներկայությունը ինչ որ հատուկ ապահովելու, նույնիսկ քո վիզուալ տեսքը, ապսեները, մթնոլորտը ամբողջը, հա, ռեստորանի այդ թվում նաև դիզայնը, ինտերիերը եւ ամեն ինչ, սննդի մշակույթը դա մեզ ցույց է տալիս, որ իհարկե միջավայրը խիստ կարևոր է ընկալման հետ, նույնիսկ մենք գիտենք, որ ավելի ֆենսի, հա, այդ բառը հայերեն երևի այդպես դժվար կթարգմանեմ, ավելի թիթիս ռեստորաններում portion-ները շատ փոքրիկ են ուտելիքի։ Ոչ թե որ իրանք չեն կարող թույլ տալ, որ մեծ portion բերեն քեզ, մեծ չափաբաժին բերեն քեզ, այլ հարցն առնում է, որ դու այդ փոքրիկը շատ արժեքավոր ես ընկալում։ Դեռ ինքը մի քիչ է, քիչ է մնացել աշխարհում դրանից, շատ քիչ է մնացել ու այդ մի քիչն էլ քո ապսայի մեջ է։ Ու ամեն ինչը ընկալման հետ խիստ կապված է, իհարկե, սնունդընդունման process-ը։ Նույնը չի լինի, ինչ չգիտեմ, գետնանցումում ինչ որ բան ես ու անցնում ես այդ ընթացքում, չգիտեմ, շուկայի մեջ ով ու ուտում ես, ինչ նստած ես, ասենք, կանաչ ինչ որ սիրուն միջավայրում, ռեստորանային սիրուն ինտերիերում, որտեղ բույսիկներ կան, ինչ որ սիրուն երաժշտություն կամ եկը դաշնամուրն, ու իհարկե ընկալումը տարբեր զգացողություն, ոչ միայն ուտելիքի մասով, մարդը մթնոլորտից միջավայրից խիստ կապված է, մարդու ինքնազգացողությունը շատ խիստ է կապված միջավայրի հետ։ Այդ դեպքում խոսենք երկու տարբեր վայրերի արդյունքի մասին, ինչ արդյունք է տալիս այդ սնունդը, հա։ Արդյունք որպես ֆիզիկական արդյունք մեր առողջության համար շատ տրամաբանական է, երևի բոլորն արդեն գիտեն այդ պատասխանը, որ այն միջավայրում, որտեղ դու քեզ զգում ես ռելաքս, հանգիստ, խաղաղ, խնամված, նաև, այսինքն դու խնամք ես զգում, որ այդ ուտելիքը հատուկ քո համար է, մաքուր է սարքած, սիրուն է ձևավորված,
դու զգում ես դրա քո արժևորությունը այդ պահին, զգում ես նաև, որ դու քեզ թույլ ես տալի որակով experience, որակով փորձառություն, որ քեզ ինչ-որ հատուկ բան են տալիս ու այդ հատուկության զգացողությունն ես ունենում, եւ դա նույնը չի, ինչ որ արագ փողոցային ուտելիքը, որը այսպես արագ կոնվեյերային պատրաստվում է, այսպես մարդիկ արագ-արագ վերցնում գնում են, դու էլ վերցնում ես փողոցում կրծելով գնում ես, ամեն ինչ իր տեղն ունի, բայց զգացողության առումով մարսողությունը, ֆերմենտացիան ամեն ինչ տրամադրվում է այդ պահին, ու նաեւ հոգեբանությունը, քո տրամադրությունը, դու կենտրոնանում ես, որ դու եկել ես այդ փորձառության այդ սննդի, նույնը տան ուտելիքն է, տան միջավայրում մարդը որպես կանոն ավելի կոմֆորտ է իրան զգում ու խաղաղ ու ավելի թույլ երևի, հա, չլարված, ոչ լարված, ու տնտնային ուտելիքի հետ իմաստով ավելի միջավայրը, տան միջավայրը մարդիկ մեկ-մեկ ասում են, որ տանն էլ շատ են ուտում մի քիչ ավելի, հատկապես ընտանիքով, որ հավաքվում ես, խոսելով ինչ-որ լավ տրամադրությամբ, զգում ես, որ չես ուզում վերջանա այդ ամենը, ուզում ես երկար շարունակվի։ Շատ կապ ունի։ Կարծում եմ, որ ընդհանրապես ժամանակ հատկացնելը, երբ որ դու դրան յուրահատկություն ես տալիս, յուրահատկության էլեմենտ է մտնում դրա այդ, որ սա հատուկ պահ է, երբ որ ես սնվում եմ, որ ոտքի վրա արագ մի բան ես ներս գցում, օրգանիզմը էլ չի հարցնում հասկանալ, որ ինչ-որ հատուկ բան է կատարվում իրա հետ, սկսի արտադրել այդ հեղուկները մարսելու, տրամադրվի, որ ես պետք է մարսել, ոնց որ այդ դու հոգեբանորեն շատ ավելի արագ նախապատրաստում ես մարմնիդ լավ ճիշտ մարսելու, հետո ոնց նախորդ անգամ ենք խոսում, շատ կարևոր է դու ինչ ես մտածում ուտելուց, դրա մասին, այդ կերածիտ մասին, քո մասին, միջավայրի մասին, այդ մտքերը ամբողջը հետը մարսվելու են այդ ընթացքում, որովհետև պատվիրում ես եւ սպասում, սպասելու ընթացքում մտածում ես, որ հիմա մի համով բան ու գեղեցիկ մի բան վերելու են քեզ, որ դու ուտես։ Հա, դու արդեն մի քիչ թուլանում ես, լարվածություն թողնում ես, դրսի միջավայրից կտրվում ես ինքը առանձին միջավայրը։ Եթե նույնիսկ խոսում ենք տանը, հա, սնվելու մասին, երբ որ գնաց ես խանութում նստում ես, սպասում ես ուտելիքին եւ այլն, ոնց որ դու ստեղծում ես առօրյա արագ ռիթմի, ընդհանրապես առօրյա կատարվող բաների ու քո այդ սնվելու process-ի արանքը դու pause-ա ես դնում, կանգնացնում ես ու սնվելուն որպես առանձին ինչ-որ տենց մեդիտացիա, ինքը իրականում մեդիտացիա էլ կա հենց սնվելու process-ը, որովհետև մարդը բնությունից նախատեսված է իր սնունդը ճանաչել բնական վայրի պայմաններում, գտնել, որսալ, ուտել, հասկանալ, այս ուտելի է, ուտելի չի, կթունավորվեմ, չեմ թունավորվի եւ այլն, այդ process-ը պահանջում է համակ ուշադրություն, պահանջում է, որ դու ներկա լինես դրա մեջ, ոնց որ մենք հիմա կորցրել ենք շատ բաներ, ենք կորցում, մենք շատ բաներ ենք ընթացքում ձեռի հետ անում, այդ թվում նաև ուտելը, չէ, բայց ուտելու process-ը աշխարհի ամենալավ մեդիտացիաներից մեկն է, երբ որ հոգեպես հանգստանում ես, երբ որ դու քեզ pause-ա ես տալի, աշխարհը ասես pause-ի վրա ես դնում, դու այդ պահին կենտրոնանում ես քո ուտելիքի վրա, ու իդեպ դրա համար բոլորը, համարյա թե բոլորը ունեն այն, որ իրենց համար հոգեբանական արդարացում, օրինակ մամաներն էլ կարող են տաննել, հիմա որ մարդիկ լսեն, ովքեր ասեն, բայց ես զբաղված եմ, բայց գործը, բայց երեխեքը, բան, ուտելու սրբությունը կարելի է պահել, ասենք ասել ես 10 րոպե հաց եմ ուտում, ինձ ոչ մեկը բան չասի, ու դու ոնց որ այդ 10 րոպեն քո համար ունենաս ուտելիքի հետ ուշադիր ու ներկա գտնվես, այսինքն չի վերջը, ասենք ինչ որ բան ես ներսնում, ինքը կարա լինի, չգիտեմ, թունավոր, ինչ որ փչացած, ուշադիր չլինես ինչ ես ուտում, արագ դες ներս լցնես, չի մնաս այդ ինչ գնաց ներս, հիմա դու մեխանիկորեն կոչ արեցիր, հարգենք ինքներս մեզ, մեր անհատականությունում քիչ ինքնասիրությամբ վերաբերվենք մեզ ու ժամանակ տրամադրական տարածքը, այսինքն ստեղ անգլերեն տերմինա, որ հայկական իրականության մեջ ինչ որ անգլերեն տերմիններ հասկացել են, որ վատ են թարգմանվում, որովհետև մենք հայերով ոչ թե տերմինը չունենք, այլ մենք չունենք դրա նշանակությունը, օրինակ privacy-ն, որ անձնական տարածք, հա, այսինքն personal space, այսպես ինչ որ ձևի թարգմանում ենք, բայց մեր մշակույթի մեջ այդ անձնական հատականությունը, մենակությունը, մենք ոնց որ չունենանք, մենք շատ ենք ամեն ինչի մեջ, մեզ խառնում, մեզ ծրում տարբեր բաների մեջ, ոնց որ այդ քո անձնական, նույնիսկ առողջական անձնական տարածքը ոնց որ չունենաս, իսկ սնունդը հենց այդ քո անձնական, առողջական, էմոցիոնալ այդ տարածքներից է, որտեղ դու ես ու քո օրգանիզմը, ուրիշ ոչ մեկը այդտեղ չունի, այդտեղ մենակ դու ես։ Միֆ չէ, որ մարդիկ նույնպես կարող են ահռելի ազդեցություն թողնել սնունդը ընդունման վրա, ընդհանուր մինչև ինտերակցիոնը մարդկանց, ովքեր կարող են այդ պահին քեզ հաճելի լինել կամ հակառակը տհաճ։ Էլի քո ստացած տպավորությունների մասին է խոսքը, ոչ այնքան մարդկանց ազդեցությունը, այսինքն
Այո, մարդիկ կարող են ազդել, բայց ավելի շուտ ստեղ տպավորությունների խնդիրա, թե դու ինչ տպավորություն ես ստանում այդ մարդկանցից, իրանց ներկայությունից։ Մարդկանց ներկայությունը միանշանակ բան չի, մեկին այս մարդը հաճելի է իր ներկայությունը, մյուսին չէ։ Օրինակ մարդիկ կան սիրում են ախորժակով ուտող մարդկանց սեղանի շուրջ, չէ՞, որ իրանց հետ ինչ-որ մեկը նստի, որը ախորժակ։ Մարդիկ կան այդ մարդկանց չեն սիրում, օրինակ հաճելի չի այդ միջավայրում ուտել, որտեղ մեկը սենց ախորժակով ուտում է, ես օրինակ սիրում եմ, ինձ դուր է գալիս, երբ որ մարդիկ սենց ուտող են, սիրում են գուրման են ու հասկանում են ինչ են ուտում ու իրանց միջավայրը սիրում եմ։ Ինչ վերաբերում է նրան, որ էմոցիոնալ ազդենքով վրա, դա այդքան էլ սննդընդունման հետ չի կապված, դա երևի թե քո անձնային սահմանների հետ է կապված, դու ինչքան ես թողնում, որ մարդկանց ներկայությունը հաստատություն ունենա քո ինքնազգացողության վրա։ Իհարկե մենք բոլորս այս տարածքը ընդհանրապես կյանքը կիսում ենք, էլ այս իրականությունը իրար հետ կիսում ենք, պարզավոր ընկերակցում ենք իրար տարբեր ոլորտներում, այդ թվում նաև սննդի, բայց այստեղ ոնց սննդի հարցում մնացած բոլոր հարցերում, քանի որ ինքը շատ անձնական ոլորտ է, վերջին բարիերը դու ես որոշում, բացես մյուսների համար, թե չէ։ Այսինքն, երբ որ ինչ-որ վատ զգացողություն կա շուրջդ, մարդիկ կան, որ վատ է զգում իրար հետ ու դու սնվում ես, դու իրականում հնարավորություն ես սահման դնել քո իրենց միջև, որովհետև զուտ են գաղափարը հասկանալով, որ սնունդը մենակ քոնն է, այդ մենակ դու ես ընկալում, ընդունում։ Այդ շատ հետաքրքիր բան է, նույնիսկ եթե… Եթե դեմ չես, մեր իրկ ընդհատեցի, ψυχոսոմատիկա կոչվածը գոյություն ունի, մի փոքր բացենք, որպեսզի ավելի հասկանալի լինի, հա, ինչպես կարող է անդրադառնալ սնունդը այդ պահին անցանկալի մարդկանց ընկերակցությամբ քո օրգանիզմում արդեն, ու ինչ լուրջ հետևանքներ կարող է առաջացնել։ Իրականում սա լուրջ մտածել է տալիս, միգուցե մարդիկ ունեցել են նման, չգիտեմ, փորձառություն, օրինակ ինձ հետ պատահել է, բայց չգիտեն, թե դա ինչից էր, քանի որ դու նաև սննդային հոգեբան ես, մի փոքր բացենք փակագծերը։ Ψυχոսոմատիկան որպես ուսումնասիրությունների ոլորտ, որպես գիտություն, պատկանում է հոգեբանությանը, բայց սննդաբանները ևս այդ ոլորտ ուսումնասիրում են, քանի որ ψυχոսոմատիկա, նախ ասենք, որ երկու արմատից կազմված բառը, որը այդ մարմնի և հոգու համադրությունն է, այսինքն ψυχոն պատասխանը տալիս հոգու, մտքի եւ այլն, հա, մարդու ոչ ֆիզիկական գոյության համար եւ մարմնի, օրգանիզմի ու ֆիզիկական գոյության մասով, սրանց համադրություն, դրանք ոնց են իրար հետ ոչ թե համադրվում, այլ երևի թե հարաբերվում, ճիշտը դա կլինի, որովհետեւ դա երկու կողմանի ճանապարհ է, եւ հոգեբանությունն ազդում մարմնի վրա, եւ մարմինն է թելադրում հոգեբանությունը, հակառակողությամբ էլ է գնում։ Հիմա ինչ վերաբերում է մարդկանց, հա, եթե միջավայրի ու մարդկանց մասին ու ψυχոսոմատիկայի աչքերով նայենք սննդի հարցում, իշխոր շատ բարդ բան վերցրեցինք, բայց այնուամենայնիվ, եթե պարզեցնենք սենց շատ պարզ առօրյա խոսակցության մակարդակի, ոչ թե ինչ-որ գիտական, ապա կարծում հետևյալն է, նորից գալիս ենք տպավորություններին, որոնք դու մարդուց ստանում ես, դիմացին մարդուց։ Դու երբ որ ստանում ես տպավորություն, անկախ նրանից այդ տպավորությունը արդարացված է, օբյեկտիվ է, սուբյեկտի կապ չունի, դու արդեն ստացել ես, այդ ապրումը արդեն ապրել ես։ Մենք երբեմն էլ հայերի մոտ էլ շատ կա այդ, մենք զգացմունքները փորձում ենք ռացիոնալիզացնենք, որոշենք, որ իրանք ճիշտ են, թե ճիշտ չեն, ճիշտ եղա, որ սենց զգացի, թե չէ։ Երբեմն ինչ-որ զգացողության մասին պատմում ես, ասենք ընկերներիդ, ու քեզ սկսում են համոզել, որ դու պետք է այդպես չզգաս, բայց դու արդեն զգում ես։ Այստեղ հարցը նրանում է, որ դու կարողանաս կոնտակտի մեջ լինես քո զգացողությունների հետ, դու իմանաս, դու ինչ ես զգում որ պահին։ Ոչ թե դրանք ճիշտ են, թե սխալ են, այդ մարդիկ մեղավոր էին, լավ մարդ էին իրականում, վատ մարդ էին, լավ բնավորություն, հարցը դրա մեջ չի, հարցը քո զգացողությունների մեջ է, դու ունեցար զգացողություն, առաջինը ֆիքսում ես ինչ զգացողություններ ունեցար, ու եթե կարողանում ես զուտ դիտարկելով, որ դու ունեցար այդ զգացողություն, քեզ իրանցից տարանջատել, չնույնականանալ, դա շատ է օգնում, այսինքն եթե չես նույնականանում այդ զգացողությանը, այսինքն ինչ-որ անդուր միջավայրում ես, բայց դու հասկացար, որ օքեյ, սա ուղղակի այդ միջավայրից իմ զգացողությունն է, բայց ես չեմ, կարողացա այդ պատնեշը դնել, այո, դու ոնց որ չնույնականացար, իսկ եթե չի ստացվում, ինչ է լինում, իսկ եթե չի ստացվում, թարգել ուտել, պետք չէ այդ միջավայրում ուտել, հակառակ դեպքում ինչ կլինի, ինչ կլինի հակառակ դեպքում, այո, ասենք այս արդյունքն էլ, որ դա եթե ուտում ես այն միջավայրում, որտեղ քեզ վատ է զգում, վատ էմոցիաներ ունես, ուտելիք հետ միաժամանակ ուտում ես այդ էմոցիաներդ,
Եվ չես մարսում։ Չնարավոր չի վատ էմոցիաները մարսել։ Դու ոնց որ թունավոր բանը քեզ հետ կատարվում, էմոցիաները քեզ թունավորում են, իրանք այդ տոքսիկ բառն էլ է հիմա շատ աճում, ամեն ինչի մասին ասում ենք տոքսիկ հարաբերությունները։ Ու իրանք այնպես էլ ինչ չէ, սա իրականություն է։ Չէ, միֆի խնդիր չկա, այո։ Մարդը թունավոր մտքերից կարա թունավոր մտնոլորտը մարդկանց նկատմամբ տհաճությունից տարբեր էմոցիաներ մարդու մեջ ֆիզիկական թունավոր է տալիս եւ առաջացնում ֆիզիկական ոչ միայն մտքերի առումով իրենք ֆիզիկապես էլ թունավորում են օրինակ վահանաձև կեղծնել հենց այն օրգաններից է որ պատասխանատվությունը իր վրա է էլի մեծ մասամբ մեր ֆերմենտների ֆերմենտացիայի որը որ մեր տրամադրության անկալման պահվածք հետ կապված շատերի դեպքում որ տրամադրության անկում են ունենում երկարատև դեպրեսիա բան ասում են վահանաձև գեղձը ստուգել չէ ինքը հորմոնային գեղձերը այն օրգանները մարմնում որոնք որ պատասխանատվություն են գրում մեր այդ քիմիաները արտադրելու հա եթե բարձրացնենք քիմիաները այդ հեղուկները ֆերմենտները դրանք ազդում են մեր տրամադրության վրա, հակառակը տրամադրությունն իրանց կոնտրոլ է անում։ Այսինքն, ոնց ասացի, երկկողմանի ճանապարհ, միաժամանակ եւ մարմիննա ստեղծում տրամադրություն եւ տրամադրությունն է ստեղծում մարմնի զգացողություն։ Այսինքն, թունավոր մտքերը այնքան էս կուլտովել, որ թունավորել ես օրգանիզմը եւ ախտահարել վահանաձև կերպը։ Այո, չէ, թունավոր զոհបាន նման բաներ կա, իդեպ ֆսիխոսոմատիկայի մեջ հոգեբանների ոլորտն է, բայց մի փոքր ուղակի որպես ինֆորմացիա, ոչ որպես մասնագետ, շատ դեպքերում հիվանդությունները, որոնք կապված են այս կոկորտի շրջանի հետ ու հիմնականում այդ տոքսիկ հիվանդությունները, որոնք նաև թունավորում են առաջացնում օրգանիզմում, չարտահայտված էմոցիաների մասին են խոսում, հիմնականում բարերով չարտահայտված են, ասում են կուլտված ոնց որ դու քո մտքերը չկարողանաս արտահայտես, կուլտաս ու բնականաբար դրանք ներսից թունավորում են։ Այստեղ հարցը այն չի, որ այդ միտքը ինքը մարդիկ կարող են տարբեր էզոթերիկ լինել, էզոթերիկ չլինել, հավատալ, տենց բանը չի, հարցը դրա մեջ չի։ Հարցը նա մեջ է, որ ցանկացած ապրում, ուրախությունը մարմնով զգում ես, տխրությունը մարմնով զգում ես, զարմանքը մի տեսակ մարմինը դելա, չէ՞, զարմանում ես, ուզում ես ինչ-որ զարմանում ես, մարմինը դելա զարմանք զգում։ Ձանձրույթը մարմինը դե տենց թուլությունը, որ չի ուզում ինքը, ամեն ինչը մարմնով անպայման զգում ես։ Հնարավոր չէ, որ դու թունավոր զգացողություն ունես ու մարմինը իրան թունավորված չզգա։ Դա հնարավոր բան չի։ Շնորհակալ եմ։ Երրորդ գործոնը։ Երրորդ գործոնը քեզ։ Գույներ։ Ես մի անգամ լսել եմ ականջիս հասել է, որ օրինակ նարնջագույնը շատ լավ ազդում է ախորժաբեր է, այսպես ասենք, հա։ Ընդհանրապես կարմիրի երանգները, դե քանի որ բնության մեջ մրգերի մի մասը այտենց կարմիր դեղին նարնջագույնը քաղցր թթու համի հետ է ասոցացվում։ Մեր գույների ընկալումը խիստ կապված է նրա հետ, մեր օրգանիզմը ինչ ասոցիացիաներ ունի այդ գույնի հետ։ Չէ՞, մենք ինչ որ գույնի մասին օրինակ որ ասենք սև գույնի ուտելիք, դու հնարավոր չէ մտածես, որ այդ շատ քաղցր ուտելիքա, չէ՞, ինչ որ դառնության զգացողություն կարող ունես, տտիպ, հնարավոր է նաև ինչ որ աղի ուտելիքի մասին մտածես, ու նույն ձևի կանաչ ուտելիքի հետ օրինակ դառը զգացողություն էլի դժվար թե ինքը թարմության հետ ասոցացվում, որտեվ այդ սնունդը, որ ներկայացնում է այդ գույնը, մեծ մասը կոմոդ այդ փորձառությունն է ստեղծել, գերել ես, հասկացել ես, որ օքեյ, այս գունավոր դեղին գազարագույն մրգերը քաղցր են, թթու են, օրինակ ցիտրուսները, չէ՞, երբ որ ասում ենք դեղին, հիմնականում օրինակ կիտրոնի ասոցիացիան է, չէ՞, գալիս է թթու։ Եթե ասում ենք գազարագույն, օրինակ ինձ համար մանգո, նարինջ, ծիրան, չէ՞, դեղց, այդ քաղցրա թթու համադրությունը, կարմիրը եւս, լոլիկ, ինչ որ հաղարջ, չէ՞, այդ գույները, քաղցր թթու։ Կանաչը մի քիչ ավելի նեյտրալ, չէ՞, նեյտրալ ինչ որ պարս համերի ու նաև մարքեթինգի շնորհիվ առողջ սննդի հետ ասոցացվող, չէ՞, մենք կանաչ ուտելիք շատ ենք ասոցացնում առողջի հետ, կապույտը երևի եւս տենց սառը համերի ինձ համար, գույն մանուշակագույն կապույտ, ավելի դառնոտ համերի, օրինակ բադրջանի համը դառնոտ, ու ոչ միայն ինձ համար, այսինքն դա մեր ֆիզիկան է, մեր օրգանիզմը գիտի, որ իրա փորձառությունը սրա այս գույնի հետ, ցենց այս համնա ունեցել են, մյուսի հետ այս համնա ունեցել, այդ իմաստով նախորդ օրգանիզմը տրամադրվում է, երբ որ ինքը գույնը տեսնում է, արդեն համին պատրաստվում է, օրգանիզմը միշտ ուզում է նախորդ իմանալ, ոնց է այս մարսելու
դրա համար առաջին աչքերով ուտում ուտելիքը, նայումա աչքերով ուտում ա մի հատ, հետո մտքով, հիշողությունով հիշում ա, օքեյ, սա սրա հետ էս էր, ինքը արդեն ընդեմ պատրաստում ա, ասես կոլբիչկաներում լցնում ա, ինքը արդեն պատրաստում ա այդ հեղուկները, որոնցով պետք ա մարսի, քանի դեռ դու չես կերել, հետո ինչ-որ ձեռք տալով, մենք հիմա ձեռք տալով չենք ուտում, ուտում ենք պատարակաղով, դանակով, սպասքով, երևի դենց կալ ասել, բայց նախկինում նաև այդ ձեռքով ջերմաստճանը ուտելիքի, ջերմաստճանը հետո մաշկտել ունի ուտելիքի հանդեպ զգայունություն, եթե ակնհայտ թունավոր բան լինի, մաշկը կտա այդ բանը, զգացողություն ցույց կտա, որ ես թունավոր կամ տաք կամ շատ տաք ուտելիքը, շատ սառը ուտելիքը, մի խոսքով, այսինքն նախորոք ինքը ուզում է տրամադրվի, պատրաստվի, ինքը օրգանիզմը ավելի շուտ է սկսում ուտելիքին տրամադրվել, քան մենք սկսում ենք բուն ուտելու պրոցեսը, երբ որ մենք արդեն մտածում ենք ուտելու մասին, ինքը սկսում է տրամադրվել, որ հեսա ուտելու է, նաև թելադրել ինչ ա ուզում, այդ շատ ոնց ինքը իր կյանքն ունի, օրգանիզմը ունի իր կյանքը առանձին։ Ինչ-որ կարող ենք ասել, որ մտնոնովներ, եթե համապատասխան գունավորում ենա, օրգանիզմի վրա կազմի ախորժաբեր կամ հակառակը։ Այո, հնարավոր է այդպես, այո, ինտերիերը սպասքը պրեզենտացիան ուտելիքի, այսինքն ոնց էս մատուցում, ինչ գույների է, ինչ տեսք ունի, իհարկե խիստ բան ունի ազդեցություն, բայց շատ կարևոր խորհուրդ կա, որ հաճախ հանդիպում օրինակ ամերիկյան սննդաբանության մեջ, իրան այդ ասացվածքը ասում են eat your rainbow, այսինքն քո ծիածանագույն ուտելիք, այսինքն բոլոր գույների ուտելիք, աշխատես ինչքան հնարավոր է զանազան գույների, համերի, տեսակների, որպեսզի օրգանիզմը ունենա այդ փոքրիկ աղյուսներն էլի հավաքի ու այդ իր տունիկը սարքի, ինքը ամեն ձևի մատերիալ ունենա դրա համար։ Քո երկարացեն։ Այո, ես եթե հայերեն դենց գեղարվեստական, այո, որ ծիածանագույն սնվել, այսինքն բոլոր գույների ուտելիք ունենալ սնդակարգի մեջ, այդ շատ կարևոր է։ Եթե մարդիկ կան, որ ախորժակի, ասում են ախորժակի խնդիր ունենք, չեն կարողանում ուտել, իրենց համար պարտադիր չի, որ ուտելիքի մասին լինի սնունդ ընդունումը, բուն ուտելիքի քանակի, ուտելիքի մասին, իրենց համար կարա լինի ծիսակատարության մասին, սիրուն սպասքի մեջ ուտելու, սիրուն բաժակով ջուր խմելու այդ ուտելու պրոցեսի ժամանակ, սիրուն տեսարան ունենալու, լավ երաժշտություն ունենալու, հեչ պարտադիր չի, որ կենտրոնանաս հենց բուն ուտելիքի վրա, կարելի է կենտրոնանալ ընդհանուր տպավորության վրա, հատկապես այն մարդկանց համար, ովքեր այնտեղ շատ խիստ կարիք չունեն սնունդի հենց սնվելու, այնտեղ մարդիկ կան, որ քիչ էներգիա են ծախսում, մետաբոլիզմը այնպիսին է, որ իրենց շատ ուտելիք պետք չի, եւ կան մարդիկ, որ ֆիզիկական աշխատանքի վրա են, իրենց քանակապես կապես ինչ-որ կոնկրետ ուտելիք է պետք, բայց նրանց եւս այդ ուտելիքի գեղարվեստը չի խանգարի, ինձ թվում է։ Շնորհակալ եմ Արևիկ, եկել եմ շնորհակալ ինֆորմացիայի համար, որպես ամփոփում խորհուրդդ։ Մենք ստեղ ապրելու համար ենք, պետք չի վրազել, պետք է ապրել ու ուտելիք, այո, սնունդի հետ հարաբերությունները շփում այդ ծիսակարգը սնվելու եւ այլն, այս կյանքի մեծ մասերից մեկն է, ամենասկզբից մեզ հետ եկած, ծնված պահից մինչև վերջին պահը գալու է, ժամանակ պետք է գտնել, պետք չի վրազել, որովհետեւ նաեւ դրա համար ենք այստեղ, որ այդ շփումը, այդ գեղեցիկ շփումը ունենանք ուտելիքի հետ։ Շնորհակալ եմ։ Քեզ շնորհակալություն շատ։ Կարևոր է ձեր անհատականությունը, միջավայրը, գույները եւ մարդիկ, ում հետ այդ պահին պատրաստում եք ճաշել, սնունդ ընդունել եւ այդպիսով նաեւ սննդի որակը լավը կլինի եւ կանդրադառնա նաեւ ձեր հետագա տրամադրության, առողջության եւ ասպես, չգիտեմ, լուսավոր օրվա շարունակության վրա։ Շնորհակալ եմ։ Ձեզ շատ շնորհակալություն, կհանդիպենք։